Գարկը հայրենասեր մարդիկ օգնեցին որոշ թեղորակներ բժշկական բարականներ հավաքելու եւ հայտնվեցի հոս։ Այսինքն ամսուն 27-ին եկա ես Հայաստան, մի օր մնացի քաղաք միջև քննություններ անեմ եւ այլն եւ հաջորդ օրը անմիջապես շարժեցինք դեպի Գորիս։ Ցոս եկա որպես ընդհանուր վիրաբույժ, հաջորդ օրը արդու արդեն հիվանդանոցի մեջ աշխատանքի սկսանք։ Շատ լավ խումբ է, խումբ ունեինք կազմված, որը 8 ժամ մեկ կփոխվեինք։ Մեջերնից վիրաբույժներ, օրթոպեդներ, նեյրոսերջներ, թորացիկ սերջներ եւ շատ համերաշխ ծևով աշխատեինք։ Մեկ մասը եկած էր ռուսական տաշտուտներն, մեկ մասը դերի բժիշկներ էին Հայաստանի, ամերիկային եկած էին եւ ես էի, այսինքն Լիբանանի միակ բժիշկն եմ, ուրիշ մեկը չի գամեն այնտեղս։ Ես 3 օրով կացի Ստեփանագերդ, ծանր օրեր էին, հարցաներ, որ ոչ գիշեր գա, ոչ ցերեկ, ոչ ժամ գա, ոչ դատար, որ վիրավորելար միշտ պատրաստ էինք։ 90%-ով միայն կսպավենք վիրավոր զինվորներու բուժման հետ։ Իրենց կուտայինք առաջին օգնությունը, անհավաղ, ինչ որ պետք է լար, արյունահոսությունը գեցնել է, գարել է, ասան, առաջին բուժ օգնությունը դարենես հետո կտեղափոխեին շտաբ օգնության միջոցով Երևան։ Հոգեկան բավարարվածություն կստանաս, եւ որ գրծար կյանք մը փրկել եւ ընտանիք վերադարձնել իր երդասարտ տղան։ Ես շատ տեսա, ասկի առաջալ տեսա, երկրաշարժին հոս էիս, երկրաշարժի օրերը ապրեցա ես։ Այդ օրերն էլ շատ ցավալի էին, բայց ամեն մեկ անգամ, որ կյանք մը գազադեինք, պլատակի տակ ենք, ուրախանայինք։ Իսկ հիմա, որ զինվորին կյանքը գազադես, նորեն ուրախանաս։ Իսկապես քան զինվորները էին, շատ հաճախ անգամ ժպիտով, եւ որ գարցնեինք ցավունից, ցավից, աշխատիր բժիշկ, շատ մեծ դրամատրությամբ էին, չափեն ավելի։ Դակ եւ զորավոր դղակ էին, հույսը մեծ, ապական փայլուն տեսնող, հաղթանակ գերազեին։ Միշտ պատրաստ էինք Հայաստանի համար ծառայելու, ես անձամբ, այո, ցանկություն ունեմ վերադառնալու հունվար ամսին, որ եթե ինչ որ ձևով ամենահասարակեն, ամենամեծ գործը որ գրնա, մնել պատրաստ եմ։